Բարձրջերմություն խեղտող հաս մկանային թուլություն համի ու հոտի զգացողության կորուստ աչքերում ցավ կովիդով վարակվածների հիմնական ախտանիշներն են։ Հիվանդությունը հաղթահարածները պատմում են, այս վարակն օրգանիզմում հայտնվում է աննկատ, երբեմն զարգանում կայծակնային արագությամբ։ Վստերս, երբ որ տարանք կատերորդ հոգերը նկարեցինք, ասացին, որ մաքուր է, 24 ժամ հետո պարզվեց, որ երկկողմանի խորացված թոքաբորբեր։ Մերժլումյանների ընտանիքում թեստի 4 դրական պատասխան են ստացել։ Թոքաբորբ է զարգացել այն դեպքում, երբ նախկինում առողջական խնդիր երբևէ չեն ունեցել։ Մինչև վարակը հաստատվելը շփումներ ունեցել են, բայց պահպանել են անվտանգության կանոններն ու այդպիսով կանխել COVID-ի տարածումը։ Որևէ մեկը մեր հետ շփվածներից մեզանից չի վարակվել։ Հիվանդության շղթան փակել են նաև մուշեղը, նույն պարզ կանոններով՝ դիմակ կրելով, ձեռքերը պարբերաբար ախտահանելով, շփումներում հեռավորություն պահպանելով։ Հոստանելերի հետ ուստեն ժամանակից արդեն ընկերացել ենք արդեն։ Բուժման ընթացքի մասին տեսանյութերով սոցցանցերում պատմեց, վարակի մասին միֆերով տարվածներին իր ու սենյակակիցների օրինակով զգոնության կոչ արեց, ցավով է արձանագրում, հիմա արդեն դժվարությամբ կարելի է գտնել մարդ, ում շրջապատում վարակվածներ չկան։ Մարդիկ, ովքեր ուղղակի օրենքը չկատարելու համար չեն կրում դիմակ, ես չեմ հասկանում դա, որովհետև դիմակը ոչ թե նրա համար է, որ դու օրենք կատարես, այլ նրա համար է, որ դու չվարակես կամ չվարակվես։ Վարակի հետ առնչվողներն արդեն իսկ համոզվել են, այն չի շրջանցում ոչ ոքի, տարիքը, ֆիզիկական պատրաստվածությունը որոշիչ չեն։ Եթե երիտասարդներն ավելի հաճախ թեթև են տանում բուժման ընթացքը, ամենևին չի նշանակում, որ անդառնալի հետևանքները բացառված են։ Ի տարբերություն ինձ, իմ ընտանիքի անդամները ավելի ծանր են տարել հիվանդության ընթացքը, բոլորի մոտ թոքաբորբ էր, դժբախտաբար նաև մեր ընտանիքում մենք կորուստ ունեցանք։ Բուժման ընթացքը 1 ամիս է տևել ֆիզիկական ու հոգեբանական դժվարություններով։ Ասում են, կազդուրվել են բժիշկների անտրտունջ աշխատանքի շնորհիվ, որոնց դեմքերը նույնիսկ չեն տեսել։ Վարակը հաղթահարելուց հետո թե փողոցում իրենց խնամողին տեսնեն, չեն էլ ճանաչի, որ ևս 1 անգամ շնորհակալություն հայտնեն։ Ուզում եմ բոլորին պարզապես խնդրել, որ իրենց զգոնությունը բազմապատկեն, եռապատկեն, որպեսզի բժիշկները կարողանան գոնե ժամանակին բոլորին բժօգնություն տրամադրել։ Առողջապահական պատերազմն ամբողջ աշխարհում է, որտեղ զինվոր են բոլորը։ Գործին կարևոր աջակցությունը չհիվանդանալն է, կրկնվող 3 կանոնով՝ կրել դիմակ, լվանալ ախտանել ձեռքերը, պահպանել սոցիալական հեռավորությունը։